մտածես, Գասպար ջան։ Իսկ տունը որտեղ է։ Է, բլուրի ետևը, ճաշերը կուրախանան, գործերս էլ լավ կլինի, ետ առաջ։ Ուրեմն վաղը կգանք եւ կօրհնենք տունը։ Այո։ Գործերին հաջողություն կլինի եւ ընդհանուր աուրան լավ կլինի։ Բարև ձեզ, օրհնեցեք տերեր։ Աստված օրհնի, որդիս։ Տերեր ջան, բան կա էլի խոսալու, ներսս տանջում ա, ուզում խոսամ, թեթևանամ էլի ձեր։ Շատ լավ, որդիս, լսում եմ։ Դե, առանձին էլի։ Գասպար ջան, խնդրում եմ, գնացեք տուն, մի քիչ հետո կխոսենք, լավ։ Օրհնի, դե։ Աստված օրհնի, գնացեք, խնդրում եմ։ Լսում եմ, որդիս։ Դե, ծխում եմ, բայց հանեցիներին խաբե ասել եմ, որ չեմ ծխում, բայց երկար ժամանակ ա ծխում եմ, հիմա մեղավոր եմ ինձ զգում, էլի։ Աշխարհի գայթակղության զոհ ես դարձել, որդիս։ Փաստորեն, հա։ Հետո ես իմ ոնց ստացվեց, ղումար խաղացի ու կրվեցի այդ փողերը։ Հետո։ Տան միակ ավտոն գրավ դրեցի, որ այդ կրվածս փողերը փակեմ։ Եվ։ Կրվեցի, տերեր ջան։ Հետո ընկերոջս լսեցի, բա տունը գրավ դիր, էդ էլ արեցի։ Տունը գրավ դրեցի, ավտոյի գրավը փակեցի, մի քիչ գումար էր մնացել տակը։ Եվ։ Դե, ասացի, էտե խաղամ, ինձ կրվածս հետ բերեմ։ Հա, հա։ Սաղ էտե կրվեցի, հիմա չգիտեմ ինչ անեմ, մեղա Աստծո։ Այսինքն, տունը, Աստված իմ, ես հիմա որտեղից գտնեմ այդքան գումար։ Պապ ջան, խնդրում եմ էլի ինձ ների, մի բան կմտածենք էլի, խնդրում եմ ես քեզ ուղղակի։ Ես քեզ ներում եմ, տղաս։ Գնա տուն, գնա տուն, քիչ ուշ կգամ կխոսենք։ Չեմ կարա գնամ տուն ախր, պապ ջան։ Ինչու՞ չես կարող։ Տան դուռը պլոմբել են, չեմ կարա մտնեմ տուն։ Էս ավելի լավ ա, չգիտեմ, գնամ եկեղեցի։ Պիտի Սաղմոս երգենք։ Գնա եկեղեցի։ Աստված իմ։ Տեր այ ջան, տեր այ, դե չգնացի էլ տուն, դե հեռու է, բալուրի հետևն եմ մնում։ Ասի տան օգնությունը անենք։ Վաղը կանենք, որդիս, տնօրինենք։ Վաղը գամ։ Գնա։ Վաղը կգնաս, վաղը կգաս։ Վաղը գնամ, վաղը գամ, վաղը գամ, էլի, այսօր գնամ։ Ասում ա վաղը գամ։